Հարգարժան դեսպան Մարագոս, այժմ սիրով խոսքը փոխանցում եմ ձեզ։ Դեկտեմբերի 2-ին, երբ մենք երկուսս Բրյուսելում էինք եւ ընդունվեց ռազմավարական օրակարգը, մենք իհարկե հնարավորություն ունեցանք ամսի 5-ին մեր երկկողմ պլատֆորմի շրջանակում խոսելու օրակարգի մասին, բայց կարծում եմ այս լայն լսարանի մոտ այդ մասին խոսելու համար ձեզ ձեր առաջին հնարավորությունն է, խնդրեմ։ On this matter, the floor is yours. Շատ շնորհակալություն, սիրելի Լուսինե, բարի լույս բոլորին, շնորհավոր նոր տարի, պարոն վարչապետ, հարգելի դեսպաններ, հարգելի գործադիր, օրենսդիր, իշխանությունների ներկայացուցիչներ, Մատենադարանի հարգելի տնօրեն, մեծ համար մեծ պատիվ է այսօր ձեզ հետ տեսնել, գտնվել եւ խոսել դրա մասին, խոսել մեր ձեռքբերումների մասին, բայց ինչպես վարչապետը նշեց, պետք է խոսենք նաեւ մեր առջեւ ընկած անելիքների մասին եւ ուզում եմ նաեւ ողջունել ձեր առաջնորդությունը անցած տարվա ընթացքում կատարված ողջ աշխատանքի համար։ Դուք Բրյուսելում եղել եք մի քանի անգամ, ուզում եմ ձեզ հատկապես շնորհակալություն հայտնել, որ համաշխարհային դարպասներ երկրորդ ֆորումին ներկա էիք, որը երկրորդ անգամ կազմակերպվեց այս տարի, բազմաթիվ առաջնորդներ կային ամբողջ աշխարհից, բայց մի քանիսն էին, որ իսկապես ում ներկայությունը արժե ընդգծել։ Բայց մեր առջև դեռ շատ անելիքներ կան, եւ մենք եվրոպական քաղաքական գագաթաժողովն ենք անցկացնելու այստեղ եւ եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանին իր համաձայնությունը տալու համար այս եվրոպական քաղաքական համագործակցության, բայց նաեւ եվրոպական անվտանգության համաժողովին համաձայնելու համար, եւ սա մի բան է, որը պիտի, որի ուղղությամբ աշխատում ենք միասին, եւ այս համատեքստում գործընկերները մասնակցելու են երկկողմ քննարկումներ ունենալու ձեզ հետ, երկրի ղեկավարության հետ, ձեր թիմի հետ։ Ինչի ենք մենք հասել անցյալ տարի։ Էական ձեռքբերումների, եւ մենք ընդունել ենք նոր ռազմավարական օրակարգը, որը վարչապետը նույնպես նշեց։ Սա հսկայական աշխատանք էր բանակցել այս օրակարգը, բայց կարևորն այն է, որ այս օրակարգը արդեն իսկ իրականացվում է։ Մենք արդեն մի քանի տարրեր ունենք, որոնք արդեն առկա են։ Եվ դուք նշեցիք վիզայի ազատականացման երկխոսությունը, սա իսկապես շատ կարևոր գործընթաց է, որը շատ կոնկրետ արդյունքներ է բերելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Մենք արդեն ներկայացրել ենք նոյեմբերին վիզայի ազատականացման գործողությունների ծրագիրը, բայց դեկտեմբերին մենք արդեն կազմակերպել էինք առաջին գնահատման առաքելությունը, որպեսզի կարողանանք հնարավորինս շուտ 2026 թվականին ներկայացնել առաջին առաջընթացի զեկույցը։ Ծառայությունը, խորհրդարանը, բոլորը աշխատում են այդ գործողությունների ծրագիրը իրականություն դարձնելու ուղղությամբ, եւ սա կարևոր է։ Ցանկանայի հատկապես ընդգծել, որ այն բոլոր քննարկումները, որ ունեցել ենք, եւ բոլոր բանախոսությունները, ներկայացումները, որ ունեցել ենք, հանգեցրել են մեզ այն իմացության եւ նաեւ այն տեղեկության, որ ստացել ենք կառավարությունից, որ սա ողջունում ենք, ողջունվում է որպես բարեփոխումների ծրագիր, բաներ, որոնք արդեն նախատեսված են ապագայի համար, որպես գործողություններ, որոնք իրագործելի են, գործողությունների ծրագիր բարեփոխումների համար, որոնք արդեն իսկ նախատեսված են առաջին հերթին օգուտ տալու քաղաքացիներին, որովհետև այս բարեփոխումների արդյունքում հենց քաղաքացիներն են շահելու եւ նաեւ մեր երկկողմ շարժունության հնարավորություններն են բացվելու, երբ արդեն որոշումը կայացվի դեպի Եվրամիություն առանց վիզայի ճամփորդության մասին։ Բայց սա միակ տեղը չէ, որտեղ մենք կենտրոնանում ենք քաղաքացիների վրա, մեր բոլոր ծրագրերը, եւ այստեղ ես կցանկանայի հատկապես շեշտել երկու ոլորտ՝ աջակցությունը մասնավոր հատվածին, բայց նաեւ մեր աջակցությունը տարածաշրջանային մարզային զարգացմանը, հատկապես Սյունիքում։ Երբ խոսքը գնում է մասնավոր հատվածի մասին եւ դրա աջակցության մասին, պետք է ասել, որ հավանաբար մեր կատարած աշխատանքը այդքան էլ նկատված չէ։ Մենք ավելի քան 250 միլիոն, ես հաշվել եմ, ենք ծախսել նոր ծրագրերում սատարելու մասնավոր հատվածին։ Ես կցանկանայի հատկապես նշել մեկ ծրագիր, որը մենք ստորագրել ենք, երբ հանձնակատար Քոսն էր այստեղ, երբ Եվրոպական վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը 4 միլիոնի փաթեթ էր ստանձնել 4 ծրագրերի համար՝ Ղարաբաղից փախստականների աջակցության, բիզնես, գործարար մարդկանց համար էր Ղարաբաղից։ Եվ կարևորը այն է, որ այս ֆինանսական միջոցներից առնվազն 35 ծրագիրը ցանկացած նախագծում դրամաշնորհային, այսինքն եթե դուք 1 միլիոնի ծրագիր եք ստացել, 350 հազարը կլինի դրամաշնորհ, և սա արդեն իսկ շատ կոնկրետ օրինակ է, որը ցույց է տալիս մեր աջակցությունը, և մենք պատրաստ ենք ընդլայնել այս ծրագիրը։ Մյուս ծրագրերը, որոնք ավելի շատ և ընդհանրապես ուղղված են մասնավոր հատվածին, մենք 17 հազար ՀՄⵣ-ների հետ ենք կապ հաստատել Հայաստանում և ավելի քան 27 հազար աշխատատեղեր ենք ստեղծել։ Սա իհարկե չի լուծում Հայաստանի բոլոր խնդիրները, որովհետև Հայաստանի խնդիրները, ինչպես վարչապետը արդեն շատ հստակ նշեց, լուծվում են կառավարության կողմից։ Մենք այստեղ ենք սատարելու կառավարությանը, մենք սատարում ենք կառավարության ջանքերին դիվերսիֆիկացնելու աճի և դիմակայունության ծրագրի միջոցով, իմիջիայլոց նշածս դիմակայունության և աճի ծրագրի մի մասն է, և իհարկե մենք կենտրոնանում ենք նաև հաղորդուղիների վրա։ Ասիսյան Քաջարյան միակցվածության ծրագիրն է շատ կարևոր ծրագիր, և այսպիսի ենթակառուցվածքային ծրագրերը շատ ժամանակ է խլում, ավելի շատ ժամանակ, քան կառավարության կամ միջազգային կազմակերպության համար ցանկալի կլիներ, բայց մենք ճիշտ ճանապարհի վրա ենք, և բացի դրանից մենք մեր գործողությունը ընթացքի մեջ է նաև էլեկտրահաղորդման միակցվածության ծրագրի շրջանակներում Վրաստանի հետ։ Սա արդեն Հայաստանում վերականգնվող էներգիայի ոլորտի մեր գործողությունների կոնտեքստում է, արդեն Սյունիքի մեր նախաձեռնության շրջանակներում մի քանի արևային էներգիայի կայանների ենթակառուցվածքների սատարել ենք, բայց նաև մասնավոր հատվածի ներդրումներն ենք սատարել Սևանի Մաստրիկ համայնքում, որտեղ մենք կունենանք արդեն լիարժեք էլեկտրահաղորդման ցանցերի միակցվածություն հարևան երկրների հետ, սա շատ ավելի լուրջ էլեկտրաէներգիայի արտահանման պոտենցիալին կխթանի և մեր ընդհանուր աջակցությանը միջուկային անվտանգությանը և նաև այս հիշատակված նոր համաձայնագրի շրջանակներում կտեսնենք ավելի լայն հնարավորություններ ընդհանրապես էներգետիկ ոլորտում։ Ես նշեցի Սյունիքը, Սյունիքը մեզ համար, և վստահ եմ, որ կառավարության համար նույնպես այն առանցքային առաջնահերթություններից մեկն է։ Մենք ավելի քան 200 միլիոն եվրո ենք ուղղել Սյունիքին և գործարկել բազմաթիվ ծրագրերի շրջանակներում։ Թումո կենտրոն ենք բացել Կապանում, երկու ԿՈԱⴼ կենտրոնների համաձայնագրեր ենք ստորագրել և հնարավորություն եմ ունեցել հոկտեմբերին լրագրողների հետ այցելել մարզ և տեսել ենք բազմաթիվ փոքր կամ միջին մակարդակի ներդրումներ մեր անդամ կողմից, որովհետև նաև սա Թիմ Եվրոպա նախաձեռնության մասն է։ Բացի դրանից, սոցիալական ծառայություն եմ տեսել Գորիսում, որը հաշմանդամություն ունեցող անձանց տեղափոխումն է ապահովում, որովհետև չպետք է մոռանանք մարդու իրավունքների չափումը և որևէ մեկը չպետք է անտեսված լինի, կարգախոսը, և նաև ֆրանսիական ծրագիր էր, որտեղ հաշմանդամություն ունեցող անձանց ռեաբիլիտացիա էր ապահովում, և սա հսկայական աջակցություն էր տեղական և նաև մարզային իշխանությունների հետ համատեղ։ Մենք շարունակում ենք աշխատել այս ուղղությամբ, անվտանգության ոլորտը այն ոլորտն է, որը երբ ես ժամանեցի այստեղ, մի փոքր, Քրիստինայից մի փոքր ուշ էր, մի փոքր դեռ նոր մեկնարկի փուլում էր մեր համագործակցության համատեքստում, բայց ինչպես վարչապետը արդեն նշեց, մեր դիտորդական առաքելության մեկնարկը տվեցինք և այն միտված է տարածաշրջանում խաղաղության և հարաբերությունների նորմալացման նպատակին, և կարծում եմ, որ աջակցությունը և մեր դիտորդական առաքելության միջոցով, բայց նաև մարդկային անվտանգության ասպեկտի մանդատի շրջանակներում նրանց ներկայությունը գետնի վրա օգնել է խաղաղության այս օրակարգին, որը մենք հիմա տեսնում ենք և տեսնում ենք շատ ավելի կոնկրետ հենց գետնի վրա։ Եվ Բացի դրանից, մենք ունեցանք նաև Հայաստանի մասնակցությունը Եվրոպական խաղաղության գործիքին։ Սա իսկապես լուրջ ձեռքբերում էր և մենք ունենք արդեն առաջին միջոցառումը, որը համաձայնացրել ենք և վերջնականացրել ենք, և հիմա ձեռքբերում ենք, գնում ենք անում Հայաստանի զինված ուժերի համար։ Սա ոչ մահաբեր աջակցության միջոց է, բայց ինչպես վարչապետը նշեց, անվտանգությունը միայն բանակի մասին չէ և բանակն էլ միայն մահաբեր տեխնիկայի մասին չէ, որովհետև կան նաև բաներ, որոնք անհրաժեշտ են կազմակերպության գործառնական ֆունկցիոնալության, թիկունքային ապահովման, բուժծառայության համար, և մենք նաև անվտանգության ոլորտի բարեփոխմանն ենք ուշադրություն դարձնում Ազգային անվտանգության խորհրդի և այլ համապատասխան մարմինների հետ, և նաև խորհուրդ է տրվել, որ մենք աջակցենք Եվրամիությունում առկա մեր փորձառությամբ կիսվելով, և համաձայնել ենք, որ նաև ապահովենք Հայաստանի մասնակցությունը անվտանգության ճգնաժամային կառավարման առաքելություններին, որը ուղարկում է Եվրամիությունը, այսինքն դրա միջոցով Հայաստանը նաև կդառնա անվտանգության ապահովող, ինչպես արդեն նշվեց, մենք խոնարհությամբ պետք է բոլորս դաս քաղենք այս դասը, բայց նաև միևնույն ժամանակ մեր ռեսուրսները պետք է միավորենք և իրական գործընկերությունը հենց դրա մասին է։ Դուք նշեցիք Բրյուսելում մեր հանդիպումը քաղաքացիական հասարակությանը, ուզում եմ շնորհակալություն հայտնել այն աշխատանքի համար, որ դուք անում եք քաղհասարակության հարթակի համատեքստում։ Սա իսկապես շատ կարևոր տարր է սեպայի ներքո մեր երկկողմ համագործակցության համար և մեր ռազմավարական նոր օրակարգի իմաստով մենք այս համագործակցությունը բարձրացնում ենք ավելի բարձր մակարդակի և մենք աշխատում ենք նաև տնտեսական բազմազանացման ուղղությամբ, հայկական ստանդարտները մոտարկելու եվրոպական ստանդարտներին և իսկապես պետք է ասեմ, որ սա շատ լուրջ ձեռքբերում էր, անգամ եթե փոքր է հնչում, ձկնաբուծական արտադրանքի արտահանումը դեպի Եվրոպա համաձայնեցել ենք, դեռևս իհարկե աշխատանք կա անելու, երբ խոսքը գնում է այլ ոլորտների ստանդարտների մասին, և մենք իսկապես պիտի շարունակենք աշխատանքը կառավարության հետ։ Ժամանակը անցնում է, 2026 թվականը արդեն սկսվել է ձեռքբերումներով, և ես ուզում եմ շնորհավորել նաև մեր անունից այն աշխատանքի համար, որ կատարվել է TRIPP-ի ուղու իմաստով, և մենք պատրաստ ենք մասնակցել ավելի լայն միակցվածության օրակարգին, և մենք քննարկում ենք, ինչպես վարչապետը արդեն ասաց, կոնկրետ ծրագրերի մասին ակտիվ քննարկումներ կան տարբեր մակարդակներում վերջին մի քանի շաբաթների ընթացքում, և մենք կշարունակենք ակնկալել առաքելության ժամանումը Կրոնոյի, հանձնակատար Կոսի այցերը և սրանք այն բոլոր ուղղություններն են, որտեղ մենք ավելի մեծ արդյունքներ ենք ակնկալում ի նպաստ Հայաստանի քաղաքացիների, բայց նաև ուժեղացնելու Հայաստանի դիմակայությունը, անվտանգությունը և ինքնիշխանությունը։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։